Երբ որ վրացին ձեզ մատուցում է սեղանի վրա խաչապուրի, դուք խաչ եք հասկանում, խաչի հետ կապ չունի վրացերեն խաչը, հացի հետ է կապված, ոնց որ վանեցին հացին խաց է ասում, ծնալ չի է դառնում վրացերենում, ինչպես ռուսերենում, խացը դառնում է խաչ, ես մեր խաչի հետ կապ չունի, Հիսուս Քրիստոսի հետ կապ չունի, իմիջի այլոց, կիչ առաջ, որ մի հատ ետ, երկու հատ ետ դար, այս նգարը, որ դեսակ, առաջին խաչի նգարն եսը, այս խաչն է, որ պարավոնները բրնել են, Հիսուսի խաչելության հետ ոչ մեկ կապ չունի ես խաչը, սա ուագյորեն, համասեղությունների մասնագետները ես կոչում են հյուսիսային խաչ համասեղություն, գարապ համասեղությունը, որ անգղ համասեղությունն է, հին անունով անգղ համասեղությունն է, նաև կոչում է հյուսիսային խաչի համասեղություն, որ հետև ես խաչն է բացկելու։ Այս խաչի հետ խաչապուրին ոչ մեկ առնչություն չունի։ Պուրի հաց կնշանակի, պուրի մեջ տխվող հաց, բանիրի հետ կապ չունի երբևից է, հետո վրան ավելացրել են, դարձել է բանիրով հաց։ Ուրեմն, վերադառնանք Խեցկեդինին, ուրեմն, խեցի բառը խեչապ պարի խեչի հետ կապ ունի, հիմա տեսակ, որ չն և ծն իրար փոխարինող են, խեցին մենք գիտենք, խեցին չգիտեն, խեցին ինչ է, գավա, գավեղենա, գավա ին ամանա եվ այլ, չէ, խեց է գործություն, գավով ինչ-որ ամանները սարկում, խեց գետին, խեցին ինչ ես անում, գետին ես հանձնում, խեցին ինչն է, մարդու ինչ, մարմինն է, հեմ որ ասմա կավը խարնետ չրով բանով չրով, այդ կավը մարմինը խեցին է, մարդու մարմինն է, մարդը ինքը այդ մարմինը կրով, այսին մարմնի մեջ մտած հոգին է իրականության մեջ, ոչ թե այդ մարմինն է ամինչապես, իրեն դրված այդ մարմինով ինքը գործելու հնարավորություն է ձեր կբերում, բայց բուն մարդը դա իր միտքն է, իմացականությունն է, եթե ճիշտ բառը ուզում եք, որը չի կորում ընդհանրապես, ուրեմն խեցին գետին ենք տալիս, գետինը, գետը ջուրն է, խեցին ջրի մեջ, մարմինը ջրի մեջ, հինդուսները չէ, ջրի մեջ մտնում լողանում ես, Գանգես քետի մեջ լողանում են Սուրբ ջուրը բանավ, այդ Սուրբ ջուրը մենք էլ ունենք, չէ, Գրիգոր Լուսավորիչը քրիստոնեություն, որ դարածեց, բարդատրեց, այսպես ասած, արդեն քրիստոնյա ժողովրդին, ուրեմն մկրտեց թագավորին, զորքին եւ այլն, այդ մկրտությունը էլի խեցին ջրին դալ է, խեցին ջրին դալը դա մահվան նշանակ է, մահանում է, որպեսի վերածանվի, այդ գաղափարը կա, բայց առաջին հերթին մարմինը ջրին է հանձնում, այսինքն մեռնում է, ուրեմն Խեցկեդինի մեջ մահվան խնդիրը դրված է, գաղափարը դրված է, իսկ խեչափարի մեջ փառով գիտի ինչ է, փառ Աստծո ենք ասում, բայց չենք հասկանում ինչ ենք հասկանում, խենթանալ կարելի է, աղոթում եք, պարք եք տալիս, ինչ եք տալիս ասում, գիտեք ինչ եք տալիս, պար եք տալիս, պարերի քանակը պարքագություն, պարը ինքը դիեզեր, ռուսերեն չգիտեք, գիտեք էլի, ֆարը ինչ է, ֆարը, ֆարը, ավտոյի ֆարը,
Չէ։ Ֆարը լույսն է, լուսատուն է։ Ճիշտ է։ Խտացված լույսը փառ է։ Խտացված լույսը։ Ուրեմն խեցին խտացված լույս է ստանում, մարմինը այդ փառն է ստանում, կյանքի կոչող լույսի գահեցն է ստանում։ Եղավ, յանի կենթանության վերականգնելու, կենթանության գալու գաղափարն ադրված խեչափառի մեջ։ Մեկը մահվան ցուցիչ է, մյուսը կենթանության գալու ցուցիչ է։ Ուրեմն ինչի համար ես կան երկարեցի ես խեճապարի և խեցկետերի բատություն, որովհետև Վիրագնյան լեռներու վրա է արարվել առաջին մահ կանացու մարդը, Ադամ Եվա, որ ասում ենք, այս լեռներու վրա արարվել են և պատահական չէ արարողը, ուրեմն Էնգիի, այսինքն Վահագնի, բանի Վահագնը չէ, Դորքանկերի առաջին դղանը նա մեր առուց մայրն է։ Դուք այսպես մադի արանքներով մի նայեք մեր առասպելաբանության։ Ֆանտաստիկ դիեզերական գիտելիք կա մեջը, հենա որ չեն հասկացել, որովհետև սահմանափակ էր մեր գիտելիքը, չեն կարող թափանցել մինչև փորկերը։ Այսօր բայց ունենք այդ սահմանները, բացել ենք և մտել ենք իրական պատմության խորքեր։ Եվ հաջորդը ասում է հոգնեցիք, չէ արդեն, չէ հոգնեցիք, հոգնեցիք, ինֆորմացիան շատ շատ։ Եթե հարցեր ունեք կարող ենք, ուրեմն բաժալ ուստա հայերենով, միրով է արձադալիս։ Ես կիչ առաջ համարյա թե ծուրի մասին ամեն ինչ ասեցի, դիրակալների խորհրդանիշները, այսինքն որևէ երկրի դիրակալը կոչվել է ծուր, նաև այդտեղ ծուրի նշանադրել դրան մուտքին, ասենք թե դարպասների առաջ ծուրի քանդակներ ընդրել, ցույց տալու համար, որ սա տիրակալի բնակավայրն է եւ այլ։ Այնպես որ չի բացառվում, որ այդպիսի իմաստով է կառուցվել այդ ծուրի քանդակը։ Մնացածը արդեն պարզ է մեզ համար, բայց հետագայում մենք կանդրադառնանք իհարկե շարունակության մեջ։ Այդ հրեշտակներից մեկը, որ մեր Հարուց Մեհերը, երբ որ արարեց մարդուն, հրեշտակներից մեկը բողոքում է, ասում է, ինչի արարեցիր, պետ չկար սրա, որհետև ասում է, սա արում պիտի հեղի, արում պիտի թափի և պիտի ապականի երգիր մոլորակը։ Այսօր ինչ ենք անում մենք, ինչքան կարող ենք ապականում ենք ամեն ինչ, երգիր մոլորակը, բնությունը, չէ, օզոնային ջերդը, ես իմինչը, հողը կեղտոտում ենք, ճիշտ է, ջուրն ենք կեղտոտում, ես այն հանքերը, բաները, այնպես որ այդ մարդը ճիշտ էր, այդ հրեշտակը ճիշտ էր, մարդ արարածը պիտի, բայց այդ Սուրբ գիրքը Աստվածաշունչը դրվեց մարդուն, որ այդպիսի սխալներով չառաջնորդվի, չապրի։ Այսօր ով է մեզ մղում այդ կողմը, ով է մեզ մղում թեպի անգուշտ նյութապաշտություն, ով է մղում, նույնիսկ արարված մարդուն, Ադամի և Եվայի պատմությունը որ գա, դա ոչ թե բարձրապես պատմություն է, այս են հեքիաթավարի, այդ հրեշտակը սատանայի գերբարանքով, օձի գերբարանքով գալիս է և Եվային խափում է, ասում են միրգը տեսնում ես, հրաշք բանա խնձորը գեր, դա ոչ թե սեքսուալ ինչ-որ նպատակների
խնդիրը, այլ մարդ արարածը այսօր հիմա մենք ելնելով մեր իրականություններից, նորածին երեխուն դու կարող ես արաղ դաս խմի, կոնյակ դաս խմի, կամ խորոված դաս ուտի, նորածին երեխայ, ապերջ, կատ պիտի խմի դա, նոր արարած մարդուն, ոնց կարող ես դու ասել գնա ես կեր, են էլ մի ամիտ գնացել կերեր է, փորնել կշեր է դրա համար, հիվանդացր է, մի խոսքով, ամեն բան իր ժամանակ ունի, հասունացման ժամանակ ունի, եթե քեզ զգուշացրել է, որ դղա ջան կամ աղջիկ ջան այս բանը մի անի բաբան մաման, բաբան մաման մի բան գիտեն, որ ասում են, լսի էլի ենթարկվի, ինչ ես հարևանի աղջկան, որ նախանձում է քեզ կամ դղուն, գնում և դրան ասածն ես անում, բաբայիցդ լավ են, մամայից լավ են նրանք, այսպես բաներ կան, միամտություններ կան մարդու մեջ, դրա համար էլ այսօր ընտանիքն է քայքայվում, մարդիկ իրենք սխալ ճանապարներով են գնում, որովհետև ընդրելու կամ ճիշտը սխալը ճանաչելու ահավոր խնդիր ունի, մարդարած ունի, մենք այո լսում եմ, անգասկաց կաբունի, և եթե դուք գիտեք կամ հին գրականությամբ զբաղվել եք, ասենք 100 տարի առաջվա հայ գրականությամբ, ընդեղ Անգլիա բառը չի օգտագործում, օգտագործում է անգղյա, անգղյան դու ցույց տալիս, որ անգեղ տուն է, անգեղների տուն է, ռեշտակների տուն է, այսօր մի նայեք, որ այդ չար ռեշտակի տունա դարել, այդ ուրիշ բան, բայց անգլերեն, երբ որ դուք համատում եք հայերենի այդ լեզուն, որպես լեզու, նայում եք շատ շատ բաներ նույն են, նույնությունները շատ են, այսօր շատ բաներ կան, որոնք հայերենի միջոցով են բացվում անգլերենում, Stonehenge օրինակի համար, այդ Stonehenge հայտնի չի թե այդ բառը որտեղից է եկել անգլերենում, Stone-ը գիտեն քարը, Henge-ը չգիտեմ, Henge-ը ոչ, Henge-ը Angel-ի հետ կապ չունի, հայերենի հետ կապ ունի, մենք ասենք կարա հունջ ենք ասում, ընդեղ Henge են, հունջը և Henge-ը ինչով են տարբերվում, այս մասին ես ժամանակին մեր մեծ ակադեմիկոս Հերոնուն հոտված ստվել էի, ծանոթացել էր ինքը, ինքը հունջի հետը այո զուգահեռդանում, որ հնչող քարեր եւ այլն, միշտ էր հունջը հնչելու հետ կապ չունի, հունջը գներեք, եթե մի տան մեջ ողբ կա, գանակ ոնց են լացում, հոնգուր, հոնգուր, հոնգը, հոնջը, հունջը նույն, հոնգը եւ հունջը նույն բառն է, հանգը հանգուցյալով, Henge-ը հանգն է, և կարահունջի մեջ, և Stonehenge-ի մեջ, Stonehenge-ի մեջ հանեցին, թաղված մարդիկ կան ընդեղ, կենտրոնում, այո, դղա մարդիկ թաղված էին, ինչու որ հետև Henge-ը, հունչ չի, Henge-ով ծույցադալիս, որ ընդեղ դղա մարդը թաղված, ունջով ծույցադարիս, որ աստեղ գինա տաղված, ես ես տվել էի մեր մեծանում գիտնականին, բայց այսօրվա գիտնականները, որոնք դեմ են հայ ժողովրդին, սատանայի ծառաներ են, այդ ամենը քարուքան դարեցին քարահունջի մեջ, դրա մասին ոչ մեկը չի խոսում, ոչ ոք չի խոսում, թե ինչ ավեր գործեցին, մեծ ավեր գործեցին ընդեղ, որովհետև այո, որովհետև այդ հնագիտության ամբիոնի ես իմինչ մի զարումար, Փիլիպոսյան
սատանի ծնուն, սատանի ծառը առնվազն։ Անցած տարի այս նախորդ տարին, չէ, նախորդ դրանից առաջ գնացել էի ես այդ մարտի 21-ին, որ Օրիոն համասնությունը եւ այլն դա երևում է, գնացել էի, տեսնեմ ինչ գիշերով ենք գնացել մինչև այդ բահերը, տեսնեմ բուլդոզերը բերած, բուլդոզերով այնտեղը, որտեղ այդտեղ գիներ թաված, հսկա, հսկայի աճունները կային այնտեղ, բուլդոզերով այսպես կովշով քանդե թափել էին ամենը, ավերակի էին վերածել, որպեսի հետ կլրի վերացնեն։ Եվ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, այս մարդիկ, որոնք գնացին այնտեղ քարուքան տարին, ասում են քարահունջը, այնտեղ աստվածաշնչ չկա, ասում են այնտեղ գոմեր էին, ծակերից ձիերին էին կապում եւ այլն, եւ այն մարդիկ, որոնք քանդել են իսկական այդ հնությունը, ցույց են տալիս, որ իրենք աստվածաշնչի դեմ են, يعني ամեն մեկ քարիդակը մի հատ մարդը տահված, այդպես բան չկա, ամեն մեկ կանգուն քարիդակը ոչ մեկ բանը տահված չի, դրանք աստվածաշնչարաններ են, իսկ տահվածը գորբա արեցին, այսինքն վերացրին մեջտեղից ընդհանրապես, եւ այդ մասին ոչ աստվածաշնչարան ասողներն են խոսում, ոչ էլ դամբարան ասողներն են խոսում, չեն խոսում, արգելվա մեզ ցույց են տալիս Facebook-ով, այս քարիդակը տեսեք փորել են եւ այլն, սրտից փորել են, այսա վաղը մուսուրը, այս քարը պիտի թեքվի, ընկնի, այս ինչ է կանում ժողովուրդ, այս ամենը աչքի խապկանքներ են մեզ քնացնելու համար, իսկ մենք մեր անզորությունից, որովհետեւ մենակ ենք, սրադեմ խոսած նայա ճիշտ դուրս գալու, սրադեմ խոսած նայա ճիշտ դուրս գալու, միշտ երկուսն էլ աղավաղում են իրականությունը, համ եղել է այնտեղ թաղված անձնավորություն, համ էլ եղել են աստղադիտարանները, որովհետև հին հավատալիքներ կային, որոնք այսօր չկան իհարկե, ըստ դրա այդ մահացած եւ թաղված անձի հոգու աստղերն են դիտում են, որպեսզի նրա հոգին ընդեից ուղղություն դա ապրողներին, չսխալվեն կյանքում, իմանան ինչ է սպասվում իրենց, գուշակություն եւ այլն, աստղերով էին գուշակում, եւ նրա հոգին այդ ուղղությունն էր ուղղում էր մարդկանց։ Մեկը մյուսին չի հակադրվում, այսօր ներկայացնում են իբր թե հակասական բան, այսպես խայդարակ վիճակ է, եւ մենք մեր ընկերներին չենք կարողանում ասենք թե հավաքել, շատացնել, որպեսզի պայքարը մղենք այդ սրիկաների դեմ, չպարտապան, իսկ նրանք պետական բյուջեներով զինված, փողերով զինված, բուլդոզորներով զինված մեր մշակույթը քարուքան դնանում, ասելու համար, որ Հայաստանում այդպիսի բան չի, մենք խեղճ ու գրակ հայ ժողովուրդ ենք էլի, այսքան, շնորհակալություն, որ այսքան դիմացի։ Բարոն Բենյամին, դուք հարց ունեիք, այդ էին, որ դուք կարդում եք, գրվում է Էգին, այսը գրած ասել, նույն տարածք, նույն դեղն է, այսօր դարձել է մի հատ գյուղ, ընդամենը, այսինքն հնագույն ամենահին բնակավայր, աշխարհի ամենահին բնակավայրն է, դե հիմա բնական է, որ հայկական պիտի լիներ, որովհետև այո, որովհետև այդ ռեշտակները իհարկե այսօր չկան երկրի վրա, նրանք ջրեի ժամանակ, ով որ չհավատաց, որ ջրերը պիտի լինի, մեծ մասը ոչնչացավ,
ինչպես այն մարդիկ, որոնք կապր էին ձովափնյա դարածներում, քաղաքներում կամ ցած հարթավայրերում, դրանք բոլորը ոչնչացան և մնացին նրանք, ովքեր հայկական լեռնաշխարհում էին ապրում։ Մենք իհարկե շատ-շատ ասելիք ունենք, էլի եթե ձեզ հետաքրքրեց, կցանկան, որ մեր լսարանը մեծանա, որովհետև ցավ կզգամ, որ մեր ժողովուրդը անդրադառնա իր պատմությունն իր իրականությունը, ցավ կզգամ, որովհետև այն մարդիկ, որոնք միջոցներ ունեն, այդ մարդիկ ամեն ձևով բարձրացվում են, ֆիլմեր են նկարում և այլն և այլն, հասարակություններ գարտում են համաշխարհային մագարտակներում և այլն, իսկ մենք նույնիսկ այս հասարակությունը կազմակերպելու համար և նկարահանելու համար խնդիրներ ենք։ Ինձ համար մի երեխա, մի հոգի էլ գա, ես հասարակությունս կվարեմ։ Մի հատ մոմ վարելը, նույնն է, թե մի հատ հասարակությունը սարել մի երեխու համար, մի անձի համար, որովհետև մեր բարդակամությունն է, հայ մարդու բարդակամությունն է աստվածային լույսը վառ պահել, թեկուզ մի մոմով, այդպես